սկսածրո ծրային խաղարկվել է։ Աջում կենտրոնը կարտրական մասնաժողովի նախակալ ագրպալակինանը կներկայացնի ընդհանուր մասնակցության կվերը։ Համեցիք պարտմակինան։ Երեկո հարգելի երստատիտողներ, մեզ հետևում հարգելի քաղաքացիներ, հարգելի վերահաջողներ, Սանձերը ինչպես արդեն ասվել է, որոշ շուրջ 75 տեղամասերը հաշվել են։ Ներկայումս բնականոն ընթացքով ընթանում են տեղամասերի ծրագրության արդյունքների անկոտան գործընթացը և վերկացնեն 2000-ին քյարցուն մասնակիցների տվյալները, որոնք ստացվել են էլեկտրոնային տարբերակով, այսինքն բնականաբար ավելի ճշգրիտ մեծային ճշգրիտության ճշգրտության մասնակցության տվյալները ստացեն արդեն արդյունքների անկոտանից հետո, բայց այս պահին ըստ վարչական շրջանների պատկերի ներկայացնելուց առաջ նշեմ, որ 824,250 ընտրողներից վերջին մասնակցել են 234,553, ինքը ինչ է տոտոսային արտահայտությամբ 28.46%-ի և ըստ վարչական շրջանների պատկերը այսպիսին։ Հաջակնյակ վարչական շրջանում, որտեղ ընտրողների թիվն է 83,014, գրակցոնը մասնակցել են 23,229 ընտրող, համապատասխանաբար 27.98% մասնակցություն։ Ավան վարչական շրջանում, որտեղ ընտրողների թիվը 25,030 է, գրակցոնը մասնակցել են 12,555 ընտրող, մասնակցությունը 32.22%։ Հարակիր վարչական շրջանում 94,537 ընտրողներից քննարկությանը մասնակցել են 29,301 ընտրող, տոտոսային արտահայտությամբ 30.99%։ Դարտաշեն համայնքում 33,484 ընտրողներից քննարկությանը մասնակցել են 10,709 ընտրող, տոտոսային արտահայտությամբ 31.98%։ Երևանի վարչական շրջանում 89,206 ընտրողներից քննարկման մասնակցել են 21,719 ընտրող, տոտոսային արտահայտությամբ 24.35% մասնակցել։ Կենտրոն վարչական շրջանում 94,922 ընտրողներից քննարկման մասնակցել են 28,714-ը, տոտոսային արտահայտությամբ 30.25%։ Մարացյա Սեբաստիա վարչական շրջանում 106,317 ընտրողներից քննարկումը մասնակցել են 27.45% ընտրող, տոտոսային արտահայտությամբ 25.86%։ Նոր վարչական շրջանում 97,497 ընտրողներից քննարկումը մասնակցել են 28,889 ընտրող, տոտոսային արտահայտությամբ 29.63%։ Նոկմարաշ վարչական շրջանում 10,667 ընտրողներից քննարկումը մասնակցել են 3,314-ը և տոտոսային արտահայտությամբ 31.07%։ Նոմարաշեն վարչական շրջանում 8,065 ընտրողներից քննարկումը մասնակցել են 7,250-ը, տոտոսային արտահայտությամբ 27.9%։ Շենգավիթ վարչական շրջանում 110,780 ընտրողներից քննարկումը մասնակցել են 29,357-ը և մասնակցությունը տոտոսային արտահայտությամբ այստեղ 26.5%։ Քանաքեռ ձեռքում վարչական շրջանում 56,731 ընտրողներից քննարկումը մասնակցել են 17,006 ընտրող և տոտոսային արտահայտությամբ 29.98%։ Սա ըստ վարչական տարածքների մասնակցության թվերն են, ինչպես նշեցի, ընդհանուր մասնակցությունը կազմել է 234,553 ընտրող։ Սա մասնական արդյունքը ճշգրտված արդյունքներ ունեն արդեն ամփոփումից հետո։ Պարոն Հովակիմյան, մասնակցության այս տոկոսը ինչպես կորակեք, նման նախադեպ, նման
ցածր կարելի ասել մասնակցություն նախորդ ընտրություններին արդյոք արդյունակրել է թե չէ, հրիշեք նման նախատեպ, և նաև մեկ հարցել, չնայած կենտրոնական ընտրական հանձնաժողովը բարձրաբանում արդեն տարածել է դրա հետ կապված, բայց սոցիալական ցանցերում բազմաթիվ էին հրապարակումները ընտրական տեղամասերից լուսանկարները, որ կահավորված է այնպես, որ սեղաններին փակցված են թղթեր քվեարկարտիք համար 2, քվեարկարտիք համար 1 գրվածքներով, ինչը որոշ օգտատերեր ուղղվում էին որպես մեկնաբանից. Արդյոք այստեղ չկա խնդիր, և արդյոք նախորդ ընտրություններին ևս նման կերպ է եղել կահավորվածությունը ընտրական տեղամասերին։ Թե մասնակցությունից, մասնակցությունը այս ցուցանիշը թեզ Երևանի մայրաքաղաքի համար ամենացածրն է, այսինքն ես չեմ հիշում Երևանի մասնակցության մնացած ցուցանիշ, բայց ուղղակի ասել, որ վերջին ընտրությունների դինամիկան անդա գնացել է դեպի մասնակցությունը։ Ավելին կարող եմ ասել, որ սա ընտրողների որոշումն է։ Ընտրողը ազատ է, և բոլոր 475 տեղամասերից Երևանից ստացել է իրական ժամանակում հեռարձակում։ Մարդիկ ազատ պայմաններում քվեարկում են, և ինչպես քվեարկելն է ընտրողի դրան, այնպես է չքվեարկելն է։ Եվ ուղղակի ցույց որպես ընտրական գործընթացներին մասնակցության ընտրակետողը ասել, որ այնպես ազատ և ժողովրդավարական ընտրությունները ողջ աշխարհում ունեն մասնակցության ցածր մակարդակ, որտեղ ընտրողը ինչպես կարող էր հետաքրքրել մասնակցել, կարող էր նաև չմասնակցել, դա ընտրողի որոշում։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, ասեք, ես ցավում եմ, որ մեր օգտատերերը վերջին տվյալ դեպքում ողջ տարածվել էր, վերջին 20 տարում ընդհանրապես ընտրության չի հասկացել։ Որտեղ վերջին 20 տարում այդ գրաթերթիկ 1, գրաթերթիկ 2, ցուցակ 1, ցուցակ 2, վերջին 20 տարում միշտ փակցված է տեղամասերում սեղանի վրա, դա գրաթերթիկ տրամադրող նադաժողի անդամի առա այսպես են համարակալումները, որ վերջի 20 տարում անդամ դրպես է։ Ու համարնակար առաջի կրմտան տեղաղաքացի մոտությունների մասնակցել, և այդ պաստանտորումները ամեն երկում մենք ուղղակի պարզաբանում ցույց բացատրեցինք դա ինչի։ Տեսեք, երբ որ վիճակարանությունն է իրականացվում, տեղամասերում նախապես վիճակարանություն իրականացվում է, այնտեղ 1200 և ավել ընդրող ունեցող տեղամասերում պիտի լինի գրաթերթիկ տրամադրող 2 հանձնաժողովի անդամ։ Ցուցակները կրկին 2 մայցյան է լինում 1200 և ավել ընտրողներ, և 2 մայցյան։ Այսինքն, եթե վիճակահանությունը, որպեսզի հանձնաժողովի անդամները իրենց գործառույթները իրականացնեն, կենտրոնական ընտրական հանձնաժողովի դերս 2018 թվականի ընդունված որոշմամբ այդ համարակալումները այդպես են, այսինքն քրեատիվ 1, քրեատիվ 2 և ցուցակ 1, ցուցակ 2, և վիճակահանությամբ արդեն որոշվում, նաև այնտեղ կա նաև քրեատուփ վիճակահանության համարակալումները, և արդեն 2 ժամում է հանձնաժողովի անդամները փոփոխվելու, այսինքն գործարքները փոփոխվում են, և ուղղակի սեղանների դիմացը, սեղանում դրված է, թե դրան դեպքում գործառույթ իրականացնող, ասենք համարակալումը, դա նաև ցուցակ 1, ցուցակ 2-ի ինչ-որ կանանց, որտեղ երբ որ համաներդ սարքերը համաներդ տրամադրում են ընտրողը, ցուցակ 1, թե ցուցակ 2, սարքեր համարով իրականաց ընտրողին ուղղակի ասում են մոտեցեք ցուցակ 1-ին, ցուցակ 2-ին, և ցուցակ 1-ի կողքը նստած է քվեարկելի տրամադրող 2-րդ հանձնաժողովի անդամ։ Սա ես ինչպես հիշում եմ այս գործառույթը, նույն կերպ իրականացավ, նույն կերպ այդ սեղաններին հարցված է, բայց այս անգամ մեր քաղաքացիներին, ես ճիշտ ասած այս աղմուկից հետո արդեն հանձնացի մեր իրականական ծառայության, ասես որ 10 թվականի այդ որոշման մեջ գուցե լրացում անենք և դրենք քվեաթերթիկ տրամադրող, որպեսզի հատկապես
շատ ես քաղաքացիների ովքեր որ պես այդ խնդիր ուզում, կարծում դրանից հետո այլևս երբեք որևէ մեկին այդ հարցը չի ուզի ու կապ չունենա, թե ընդհանրապես քրեաթերթիկները ըստ քաղաքական ուժերի որ համարում են հեսեն դրական, որևէ մեկ այլևս չի փորձի ինչ-որ պայմանակցել, ամեն դեպքում դա ամեն օրից դրության շինարարության պայմանավորված շարքն է, համոզված եմ, որ կունե քաղաքացիների համար ոչ պատմ։ Պարոն Հովակիմյան, ոչ բոլոր ընտրողներն են ծանոթացել քվեարկության տեղի ժամի վերաբերյալ, արդյոք սա ընտրական համեցգրքի խախտում չէ և արդյոք արդեն նախնական տվյալներ կան, թե քանի քաղաքացի չի ծանոթացել և ինչ եք կարծում, արդյոք նաև սա է պատճառը, որ համեմատաբար ավելի պասիվ է եղել այս ընտրությունները համեմատած նախորդին։ Ծանոթացման խնդրին տեղյակ են, ինչպես գիտեք, ընտրողների ծանոթացումը իրար այսպես կազմակերպում է ներքին գործերի նախարարությունը, Հայկոս ընկերության միջոցով։ Եվ ողջ օրը մեր թեժ գծերը քաղաքացիներին անթակ, որպես ասենք, իրազեկել են, պարզոբանումներ են տրամադրել, այսինքն այստեղ խնդիրներ չէ։ Ավելի կենտրոնական տրական հանձնաժողովի կայքում ինտերակտիվ քարտեզով տեղամասերի հասցեները ոչ տվյալ տեղադրված, այսինքն ընձողը համի տվյալները կարող է կենտրոնական տրական հանձնաժողովի կայքում հայտնաբերել Երևանի ընտրողների ռեգիստրում, որտեղ նշված է, թե ինքը որ տեղամասի ընտրող, և այդ տեղամասի նշումը ինքը կարող է ձեր վրա հասցնել ստուգել ինտերակտիվ քարտեզով, ինքը կարող է նույնիսկ տեսնել, թե որտեղ է իր տեղամասը, Երևանի որ մասում է տեղակայված իր տեղամասը։ Նկատում եմ այն ընտրողը, ով չի ստացել ծանոթացում, ինքը ընդամենը, ասես, 5 րոպե տրամադրելով կարող է պարզել իր տեղամասը, բայց որ դեպքում ինձ ավելի որպես կենտրոնական տրական հանձնաժողովի նախագահ ինձ ավելի մտահոգում այն փաստը, որ ամեն դեպքում պետությունից միջոց է հատկացվել, որպեսզի քաղաքացիները ծանոթացվեն և բավականին թանկարժեք ծառայությունը դա։ Մեկ ծանոթացումը կառավարության որոշում կարող է վերսնտեսնել 330 կամ 320 դրամը ներառված։ Կարծում եմ ներքին գործերի նախարարության մեր գործընկերներ, կոնկրետ միգրացիայի քաղաքացիական ծառայությունը, պետք է որ հայտոս ընկերությունից ստանա պարզաբանում, թե քանի ծանոթացում անի ֆիզիկապես չի առաքվել, որպեսզի նաև բյուջեից վճարումը լինի ըստ այդ, որտեղ եթե մենք ունենք հաստ, որ քաղաքացիները չեն ստացել ծանոթացումը, ասենք ֆիզիկապես չի առաքվել, փոստատարում է չգիտեմ թերացել կամ բաժանումի, դա այս դեպքում ընդամենը պետք է ուղղակի պարզեն, այդ ուղղակի որպեսի չմատուցված ծառայության համար պետությունը չվճարի, բայց որ նման դեպքեր եղել են, այն մեր թեժգծիները նահանգիր ստացել։ Շատերը պարզապես տարբեր պատճառներով հնարավորություն չունեն ձեր ասած ինտերակտիվ քարտեզի ձող տվելու, այդ թվում այսօր մենք ընտրատեղամասում դա արձանագրեցին, ամեն դեպքում դուք չեք համարում, որ սա ընտրական ունեցգրքի խախտում է կամ ընդհանրապես խախտում է, որ մարդիկ չեն ծանոթացել։ Ես չեմ համարում, որ այստեղ մենք գործ ընթացել, որը կարող է որևէ ազդեցություն ունենալ, բայց որ մենք գործ ունենք մի երևույթ հետ, երբ որ պետության պատվիրած ծառայությունը չի մատուցել պարշաճ, այսինքն ամեն դեպքում բողոքներ կան և այդ բողոքների գնահատականը պիտի տրվի։ Կոնկրետ մեկին գործերի նախարարությունը Հայկոս ընկերությանը պիտի պարզեր համասեղ ծառայությունը իրենց ընթացակարգերը ինչպիսին է, որպեսզի հստակեցի, թե քանի ծանոթացում չի առաքվել։ Ուզի յուրաքանչյուր ծանոթացումը դա պետության համար գումար է, կոնկրետ։ Չէ մատուցված ծառայության դիմաց պետությունը չէ պիտի վճարի։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Շնորհակալություն, պարոն Հովակիմյան, ես հիշեցնեմ արգելված ընկերներ, որ մեր ուղղաթիռ հարցակցությունը
հարցակումը չի դադարում, եւ 20-ից 30 մեզ